Մարտի 17-ից 19-ը ոստիկանության բազումի բաժնի ծառայողներն անձնական ունեցվածքի գողության 3 դեպք բացահայտեցին։ Քրեական հետախույզները Վանաձորի Երևանյան Խճուղուց, Իսահակյան և Սուխումիի փողոցներից գողություններ կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին 3 տղամարդու, որոնցից մեկը 60, մյուսը 32, երրորդը 59 տարեկան։ Պարզվել է, որ մարտի 12-ին 60-ամյա տղամարդը Վանաձորի Քարքարոտ կոչվող թաղամասում կայանված մի ավտոմեքենայից գողացել է լուսարձակ։ 32-ամյա տղամարդը Զորավար Անդրանիկի փողոցի շենքերից մեկի շքամուտքից գործիքներ էր գողացել և գողոնը թաքցրել ավտոտնակում։ Երրորդը, որ 59 տարեկան է, մարտի 18-ին օգտվելով ծանուտի բացակայությունից նրա տնակից գողացել էր էլեկտրական պտուտակահան։ Բերման ենթարկված տղամարդիկ տվել են խոստովանական բացատրություններ, 3 դեպքերով էլ գողոնը հայտնաբերվել է, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։